Շուշիի խաչմերուկում ամիսներ առաջ եւ ամիսներ շարունակ Արցախը Հայաստանին կապող միջանց կփակած ադրբեջանցի այսպես ասած էկոակտիվիստները շարունակում են բողոքել։ Սոցիալական ցանցերի ադրբեջանական սեգմենտում վերջին օրերին ակտիվ քննարկվում է ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի վարչակազմի մոտ պետության կողմից ֆինանսավորվող մի շարք հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչների բողոքի ակցիան։ Ցուցարարների շարքում Շուշիից հայտնի էկոակտիվիստներն են, նրանց թվում աղավնիների իրավունքների պաշտպան հայտնի Տիկինը։ 15,000 մանաթի նախագիծ են խոստացել, հատկացրել են 6,000, հայտարարել է Թահիրա Մամեդովան, որը առավել ճանաչված է Շուշիի մատույցներում այսպես կոչված էկոպրոտեստի ժամանակ աղավնուն խեղտամահ անելու դրվագով։ Կադրերում երևում է նաև պատերազմի կին վետերաններին սոցիալական օգնություն հասարակական կազմակերպության ղեկավար Ռադե Աբասա, որի կազմակերպությունը նույնպես ակտիվորեն մասնակցել է միջանցքի շրջափակմանը։ Դրամաշնորհային մրցույթի շրջանակներում պետական բյուջեից հատկացվել է մոտ 3.5 միլիոն մանաթ։ Մայիսի 26-ին հասարակական կազմակերպությունների պետական աջակցության գործակալությունը հրապարակեց ընտրված դրամաշնորհային ծրագրերի ցանկա։ Արդյունքների հրապարակումից հետո սկսվել են կազմակերպությունների անդամների ցույցերը, որոնք բողոքում էին իրենց դրամաշնորհերի կրճատման և չեղարկման դեմ։ Իդեպ բոլորովին էլ ոչ անսպասելի ֆինանսավորվող կազմակերպությունների ցուցակում հիմնականում այսպես կոչված էկոակտիվիստներն են, որոնց իդեպ Բաքվի քարոշչամեքենան արդեն իսկ սկսել է վատաբանել։ Նինա Հայրապետյան, Օր Լրատվական։